Ում չբարևեցի։ Այս կողմը բարևեմ։ Երեխեք։ Դե ասեք տենամ հələ խի ջուր չունեք։ Ո՞վ ա ձեր ջուրը կտրել։ Մենք ենք կտրել ձեր ջուրը։ Հա։ Չի կարա ասել, պատճառը ինչն ա, բայց դե Սարքել են, վերանորոգել են։ Հա։ Ընդեից ահագին ջուր էր գնում, իրենց ջուրը ապահովում էր դեից։ Բայց ինչով է, խողովակով թե առանց։ Չէ, նախ համակարգ կա գյուղում ջրի։ Այո։ Ներքինը կա, նորմալ։ Դե բա Հիմա որտեղից ենք բերում։ Հիմա բերում ենք, էս պահ ենք հաշվում։ Հա։ Մինչև մի 15 օր ջուրը։ Ահա, всё։ Всё։ Էդ էլ լուծեցինք։ Էս ճամփեն էլ սարքում ենք, էսա էս մի ճամփեն էլ ենք սարքում, տեղ կա սարքելու ու այսինքն, հա, չէ, մի հատ էլ հələ դեպի Գորիս ենք ճամփա սարքելու ոնց որ։ Գյուղում մեքենա ունեցող ինչքան ժողովուրդ կա։ Մեքենա ունեցողներ կան, բայց դե մի քիչ հասկանալի է, որ ճանապարհը այս վիճակին մեքենայը կփչանա, դե սարքվում է, հա, բայց միան ինչ էլ ասում եք չեն մերժում, ամեն մեկն էլ ինչ է կարում է օգնում։ Да если собственной машины нет, ничего. Իսկ ինչով եք զբաղվում։ Անասնապահությունն է, հողագործությունն է, Թոշակառու եմ, դե Ա, մեկ յոլա գնանք, թե չէ։ հասցնում ենք։ Վապրոսով много, պարոն Արուշանյան, հարցերը շատ կան։ Հարցեր շատ կան, մի քիչ կյանքում էլ немножко что бесит. Нехорошо жить. Ուրախ հիմար իրեք բանա պետք։ Խաղաղությունա պետք, ճամփայ ա պետք։ Հենց ճամփե Կարևորը խաղաղություն։ Խաղաղություն եղավ, ճամփեն եղավ։ Ճամփեն սարքվի, արդեն պիտի դուք էլ մի քիչ ակտիվ լինեք, որ տուրիստ կա գնա, էս որ դեպի բան այդ թասի ճամփեն էլ սարքեն։ Դպրոցը ինչ վիճակում աշխատում է։ Նորմալ, հա, նորմալ, ժամը 9-ից։ Դպրոցի վիճակ չունի, անբարեկարգ է։ Բայց թազա դպրոց նախագծում կա, է։ Հա, կա։ Որն է կրթահամալիր։ Իսկ պարոն Փաշինյան, Մենք բացառություն ենք Բայց վերանորոգում է համար։ Որ երեկի։ Այս սահմանամերձ Բարձրավան որոտան, քանի որ շատ իրարից հեռու են ճանապարհները չեն միանում, միակ բացառությունը, որ նախարարության համատեղ ենք ստեղծել, որ չենք խոշորացնում երեքը, որտեղ շատ հեռու են դեռ իրանք էլ գիտեն, որ Սարքում է, բայց հիմա շինարարություն։ Չէ, Դեռ չէ, Կրթահամալիրն նախատեսված, բայց հիմա բան է։ Ո՞վ է դպրոցի տնօրեն։ Հիմա հիմնանորոգվում է։ Դեռ նախագծային պրոցեսն է։ Քանի աշակերտ ունեք։ 46 աշակերտ։ Շատ լավ։ Սպորտի դահլիճ կա։ Չկա, չկա։ Դե բա առանց սպորտի դահլիճ ինչ դպրոց։ Պիտի երևի նոր կորպուս սարքեն։ Առանց սպորտի դահլիճ ինչ դպրոց։ Նոր պիտի կազմեն։ Իհարկե, եթե գյուղը չլճանա, մեզ պետք է բարելավ։ Շատ լավ, դե ջրի հարցը լուծվում է փաստորեն, ճամփի հարցը լուծվում է, մնացածն է գնանք մտածենք ոնց լուծենք։ Բայց գյուղի կյանքի Էն սկզբում, որ մենք եկել էինք նոր գյուղ, մեզ ունեինք մեծ բան, Երբ եք եկել։ 90 թվին։ Ունեինք մեզ հնարավորություն, միացնում էինք ջուրը, ջրում էինք բանով, նասոսով, գետից վերցրած։ Այդ երաշխավորում էր կեսը։ Իսկ հիմա այդ չկա, ամեն մեկը իր համար նասոս դրի, թե ջուր են քաշում։ Էդի խնդրի լուծում չի։ Հիմա մենք դիմել ենք, ասենք մեր քաղաքապետը մեզ ասել է, որ կգա, տրանսպորտ կգա, կսարքի։ Օրվա կարգավորիչ կայան ա պետք է բանը, ջրամբար ա պետք սարքել։ Պետք է կուտակել ջուրը ու բաշխել։ Պարոն Արուշանյան, սուբվենցիոն ծրագրով չենք կարող այս ոռոգման համակարգը։ Բայց հենց հիմա սարքում են, ոռոգման համակարգը սարքում են, պարոն վարչապետ։ Խողովակները 90% քաշած է։ Ճանապարհ ուղղակի շինարար տակը պետք է որ միացում տան, բասեյներն էլ ա սարքել։ Ես չասեմ էլ ինչ որ կատարվում։ Մեզ չունենք, ասենք, հեսա, այս ժողովուրդը պիտի դրսում լինի։ Հերթով, ժողովուրդ ջան, հերթով ջուրը, ճանապարհը, ոռոգման համակարգը, դպրոցը, հələ եկեք էս անենք, հեսա որ դպրոցը լինի, դպրոցում դահլիճ էլ լինի, պարտադիր չի, մի հատ դահլիճ դպրոցում լինի, մի հատ դահլիճ էլ ուրիշ տեղ լինի։ Մենք հիմա բոլոր տեղերը դպրոցները որ սարքում ենք, ասում ենք այդ դահլիճները, տարածքները հավասարապես գյուղի համար է։ Մեծերն էլ պետք է իրիկունը կարենան գան սպորտով զբաղվեն, էս անեն։